Հայաստանում կներդրվի զինվորական ծառայության նոր համակարգ, այդ նպատակով զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կկատարվեն։ Արմլուրը տեղեկացավ, որ իշխանությունները մտադիր են ներդնել նոր ծրագիր այս անգամ շարքային եւ սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայությունից պայմանագրային զինվորական ծառայության անցման միջոցով։ Խոսքը պաշտպան հայրենիաց ծրագրի մասին է, որի ժամկետը նախատեսվում է սահմանել 5 տարի։ Բացի այդ, նշենք, որ կնքած պայմանագրի ժամկետի ավարտից հետո անկախ զինծառայությունից արձակվելու կամ ծառայությունը շարունակելու ցանկությունից կամ առողջական վիճակի պատճառով վաղաժամկետ զորացրվելու դեպքում այդ զինծառայողներին հաշվարկվելու է պատվովճար 5 միլիոն դրամի չափով, որը զինծառայողը տնօրինելու է իր հայեցողությամբ։ Ի դեպ, ծառայության 5 տարիների ընթացքում պայմանագրային զինծառայողները վարձատրվելու են ամսական 400 000 դրամով։ Մինչ այդ, նախատեսվում է ներդնել շարքային կազմի կարճաժամկետ պարտադիր զինծառայություն Հայաստանի պետական բյուջե գումար վճարելու պայմանով, որտեղից էլ գոյացած գումարներով վարձատրվելու են զինծառայողները։ Զինծառայողը կարող է 24 միլիոն դրամ վճարել եւ վաղաժամկետ արձակվել պարտադիր զինվորական ծառայությունից ծառայելով ընդամենը 4.5 ամիս։ Ի դեպ, զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով ներդրված Պաշտպանության նախարարության կողմից նշված ծառայության վայրում եւ պայմաններով շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայություն անցնելու համակարգը ենթադրում էր 36 ամսյա ժամկետով շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության անցում։ Նախարարության հետ քաղաքացիա իրավական բնույթի պայմանագիր կնքելու միջոցով պարզվում է համակարգի ներդրումից հետո համապատասխան ծառայություն անցնելու ցանկություն հայտնողների քանակն ի սկզբանե չի բավարարել ակնկալվող քանակները, աստիճանաբար նվազելով։ Ավելին, 2021-2022 թվականների զորակոչերի ընթացքում չի արձանագրվել ոչ մի դիմում։ Բացի այդ, 2020 թվականի ռազմական գործողություններից հետո բավական թվով զինծառայողներ վաղաժամկետ հրաժարվել են ծրագրից եւ շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24-ամյա ժամկետը լրացած լինելու հիմքով արձակվել են զինվորական ծառայությունից։ Արմլուրը տեղեկացավ նաեւ, որ ներկայումս ծրագրով զինվորական ծառայությունը շարունակում են ընդամենը 2 զինծառայող, որոնց ծառայության 36 ամսյա ժամկետն ավարտվում է 2023 թվականի հունվարին։